Այսօր նորին սուրբոցություն տերտեր Գարեգին 2-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում մեկնարկեց 2 տարին 1 անգամ հրավիրվող միաբանական համագումարը։ Արդեն 6-րդ անգամ անցկացվող այս հավաքը մեկտեղում է աշխարհի տարբեր անկյուններում սպասավորող միաբաններին։ Այս տարի հայ եկեղեցու թեմերից Մայրաթոռը ժամանել 75 հոգևորական, նրանց թվում նաև ներկայացուցիչներ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի նվիրապետական աթոռներից։ Մխիթարություն է հայոց հայրապետիս եւ մեր ժողովրդի համար տեսնել, ինչպես են ստվարանում մեր հոգևորականների շարքերը եւ լցվել հավատով, վստահությամբ մեր եկեղեցու վաղվա օրվա հանդեպ, ասաց հայոց հայրապետը։ Հավաքվում ենք Մայրաթոռում, հավաքվում ենք մեր հոգևոր տանը, հավաքվում ենք մեր տանը եւ Սաղմոսի խոսքի համաձայն ուրախանում ենք, երբ որ եղբայրներս իմի ենք գալիս առաջի հերթին աղոթական միության եւ ապա նաեւ զանազան քննարկումներ են լինում։ Մեր ոգեշնչման աղբյուրը Մայրաթոռ Սուրբ Էջմիածինն է եւ յուրաքանչյուր միաբան այդ ներքին պահանջը պիտի ունենա իջման Սուրբ Սեղանի առջև նորոգվելու եւ նորոգելու իր անձը, իր ուխտը, իր տեսիլքը եւ առավել զորացած ու վճռական վերադառնալու իր ծառայությանը։ Միաբանների հետ հանդիպման ավարտին հորդորեց Վեհափառ հայրապետը. Սա առիթը իրենց ուխտի նորոգության։ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում աղոթական կյանքով վերատեսության ենթարկելու իրենց կոչումը, իրենց ծառայական գործունեությունը և նորոգված, գոտեպնդված վերադառնալու իրենց պաշտոնատեղիներ արդյունավոր կերպով սպասավորելու հավատավոր մեր զավակներին։ Նմանատիպ հանդիպումները բնականաբար առիթ են ավելի մոտիկից ճանաչելու միմյանց և հատկապես ասպարեզ մուտք գործած միաբանակից իրենց նոր եղբայրներին։ Եվ այս հավակների ընթացքին կարծում եմ Սուրբ Հոգու ներգործությամբ նաև զորանում է մեր եկեղեցականաց մեջ միաբանական սերը, ոգին։ Բնական է, որ նման հավաքները նաև ուրախությամբ են համակում հայրապետի հոգին։ Ճիշտ այնպես, ինչպես հայրը շրջապատված է լինում իր զավակներով։ Այս տարի միաբանական համագումարի օրակարգում կքննարկվեն մեծ եղեռնի 100-երորդ տարելիցին վերաբերող հարցեր։ Միաբանները կայցելեն ցեղասպանության թանգարան, ծիտեռնակաբերդի հուշամալիրում կկատարեն հոգեհանգստյան կարգ, հանդես կգան տարաբնույթ ձեկուցումներով։ Նրանց մեկ շաբաթյա այցը Մայրաթոռ Սուրբ Էջմիածին կավարտվի միաբանական ուխտի սուրբ պատարագով։ Լուսինե Բալյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։